Բարի երեկո, առաջին ալիքի եթերով շաբաթը արևմտահայերենով ամփոփելու ժամն է։ Ես Լուսիվանա Կարապետյանն եմ։ Պաշտոնական այցելությամբ Հայաստան ժամանած Վրաստանի նախագահին իր գլխավորած պատվիրակության հետ կառավարություններ հյուրընկալած է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Զրուցակիցները քննարկած են Հայաստան-Վրաստան գործակցության օրակարգային հարցեր, որոնք վերաբերած են տնտեսության, զբոսաշրջության, ենթակառուցվածքներու, կրթության եւ այլ ոլորտների ներս համատեղ ծրագիրներուն։ Կողմերը կարևորած են բարձրաստիճան փոխայցելություններուն հաջողակի բնույթը, համոզմունք հայտնած են, որ աշխուժ երկխոսությունը նոր թափ պիտի դա գործակցության բոլոր ոլորտներեն ներս։ Զրուցակիցները նաեւ անդրադարձած են ներս տեղի ունեցող գործընթացներուն։ Երկուստեք ընդգծված է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրման կարեւորությունը, որ դարաշրջանեն ներս երկարատև խաղաղության ապահովման հիմք պիտի հանդիսանա։ Դուք գիտեք, թե որքան են կարևորում մենք Վրաստանի հետ մեր երկկողմ հարաբերությունները եւ մենք արդեն ռազմավարական գործընկերության մակարդակի ենք հասցրել մեր հարաբերությունները եւ դա կարծում եմ մի քայլ է, որը արտահայտում է մեր երկարաժամկետ մտադրությունները, միշտ ասել եմ եւ շարունակում եմ մնալ այն համոզմունքին, որ Վրաստանը եւ Հայաստանը ունեն ընդհանուր շահեր եւ պետք է մեր հարաբերությունները կառուցել այդ շահերի վրա, իհարկե իմ համոզմամբ այդ շահերը տեղավորվում են նաեւ մեր տարածաշրջանի Հարավային Կովկասի երկարատև զարգացման շահերի համատեքստում եւ ուրախ եմ ձեր այցի համար, որ այսօր նաեւ այդ շրջանակի երկկողմ հարաբերություններին վերաբերող հարցեր քննարկելու առիթ կունենանք։ Դիդի պատիվիա Ռոմի Օփեվիչվենս մեզոբել դա մեգոբար։ Ինձ համար մեծ բադիվ է, որ կգտնվիմ մեր հարևան երկրի մեջ առաջին անգամ լալով որպես Վրաստանի նախագահ։ Ինձ համար մեծ բադիվ է, քանի որ մեր ազգերը դարեր շարունակ կաբրին գող կողքի։ Ավելի քան 3000 տարվան պատմություն ունի մեր բարեկամությունը, որ շատ օրինագելի է ամբողջ աշխարհի մեջ։ Իհարկե, մեր հարաբերությունները պետք է խորանան ու զարգանան։ Նախորդ տարի ստորագրվեցավ ռազմավարական համաձայնագիրը։ Մենք ամեն ինչ պետք է անենք եւ գրնանք անել, որ Հարավային Կովկասը դառնա հզոր տարածաշրջան։ Նաեւ շատ ողջունելի է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համաձայնեցված է խաղաղության համաձայնագիրը եւ հույսով ենք, որ անիգա շուտով պիտի ստորագրվի եւ մեր տարածաշրջանի մեջ պիտի լա խաղաղություն եւ գայունություն։ Վրաստանի նախագահ Միխայիլ Կավելաշվիլին ընդունած է նաև նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Զրուցակիցները բարձր քննադատած են հայ-վրացական հարաբերություններու զարգացող կենսունակությունը, ընդգծելով ռազմավարական գործընկերության ամրապնդման կարևորությունը։ Նախագահ Խաչատուրյանը նշած է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի փոխանցակությունը վերջնական համաձայնեցված է եւ պատրաստ է ստորագրման։ Վրաստանի նախագահը իր հերթին ողջունած է այդ գործընթացը, ընդգծելով տարածաշրջանային կայունության եւ զարգացման անհրաժեշտությունը։ Այցելության ընթացքին Վրաստանի նախագահը այցելած է Ձիձեռնագապերտ հարկանքի դուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերու հիշատակին։ Վրաստանի նախագահի պաշտոնը ստանձնել է ետ Միխայիլ Կավելաշվիլին առաջին անգամ լալով այցելեց Հայաստան։ Նախագահի նստավայրեն ներզինք դիմավորեց Վահագն Խաչատուրյանը։ Հայաստան-Վրաստան հարաբերությունները նախագահ Խաչատուրյանի քննադատմամբ վերջին տարիներուն աչքի կզարնեն մեծ աշխուժությամբ եւ ընդլայնող փոխանցակությամբ։ Հայ-վրացական հարաբերությունները ստանոր կզարգանան պետական կառավարման համագարքի բոլոր ոլորտներում մեջ, գործակցության աննախադեպ աշխուժացումը, ռազմավարական գործընկերության հաստատումը, Վահագն Խաչատուրյանի խոսքով կբարդավորեցնեն բազմապատկել չանքերը, խորացելու փոխշահավետ գործակցությունը։ Խաչատուրյան Կավելաշվիլի առանձնազրույցին հաջորդած է երկու երկրներու պատվիրակություններուն հանդիպումը ընդլայնված կազմով։ Ձեր այցը եւս մեկ վկայություն է, որ մենք շարունակում ենք այն ավանդույթները, դարավոր ավանդույթները, որ փոխանցվել է հազարամյակների ընթացքում, վերաբերում է մեր երկու ժողովուրդների դարավոր բարեկամությանը եւ ես ձեր այցը այդ տեսանկյունից եմ նաեւ բարձր գնահատում։ Եվ մեր այսօրվա քննարկումները, որ մենք արդեն սկսեցինք նոր երկկողմանի առանձին քննարկումները, կունենան շարունակականություն եւ ամենակարևորը մեկ անգամ եւս կհաստատեն, որ Հայաստան-Վրաստան, Վրաստան-Հայաստան հարաբերությունների զարգացման միտումը չի կանգնի եւ մենք անընդհատ նոր գաղափարներով հանդես կգանք եւ որը ի նպաստ կլինի այս մեր երկու երկրների եւ մեր երկու ժողովուրդների դարավոր բարեկամության ամրապնդման։
Նախագահի պաշտոնին վրա Ասիգայիմ առաջին այցելությունս է եւ ես շատ ուրախ եմ եղբայրական Հայաստանի մեջ գտնվելու համար։ Ինչ խոսք, լիովին համաձայն եմ, որ մեր տարավոր բարեկամությունը եւ եղբայրությունը օրինագելի է եւ շարունակական զարգացում պիտի ունենա։ Նախագահները շեշտած են տարածաշրջանի մեջ կայուն եւ հարադեպ խաղաղության հաստատման հրամայականը, կարևորելով խաղաղասիրական օրակարգի հարաճմղման անհրաժեշտությունը, որպես հարավային Կովկասի զարգացման առանցքային նախաբայման։ Նախագահ Խաչատուրյանը կարևորած է Հայաստանի եւ Վրաստանի կողմէ միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ հայտարարությունները, որպես հարավային Կովկասի մեջ կայունության եւ խաղաղության ամրապնդման գործոն։ Քննարկում ենք ունեցել նաեւ տարածաշրջանային կայունության եւ երկարատև խաղաղության հաստատման հարցերի շուրջ։ Հայաստանը հաստատակամ է խաղաղության օրակարգն առաջ մղելու գործում եւ շարունակելու է իր կառուցողական ներգրավվածությունը խաղաղության գործընթացում։ Վերստին ցանկանում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի տեքստը վերջնական համաձայնեցվել է եւ պատրաստ է ստորագրման։ Ակնկալում ենք, որ կարող ենք համապարփակ խաղաղություն հաստատել Ադրբեջանի հետ։ Հայաստանը բարձր կքննադե հարավային Կովկասի մեջ կայունության ու անվտանգության ամրապնդման, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի աչակցման ուղղված Վրաստանի ջանքերը, գործակցության երակոմ հարթակներ ստեղծելու Վրաստանի նախաձեռնությունները եւ կարժեվորի Վրաստանի թերը գործակցության եզրեր գտնելու, ընդհանուր տնտեսական նախագծեր իրականացնելու հարցի մեջ։ Միխեիլ Գավիլաշվիլին ընդգծեց, որ Վրաստանի շահերեն կփխի Հայաստանի գայունությունը, հաջողությունը եւ հարաճընթացը։ Վրաստանը միանշանակ կողջ ունի Հայաստանի եւ Ադրբեջանի հայտարարությունները խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցություններու ավարտի վերաբերյալ։ Կգարձենք, որ ասիգա կարևոր գործընթացի մը սկիզբն է, որ կբահանջի հետագա համատեղ ջանքեր խաղաղ անվտանգ կայուն եւ զարգացած հարավային Կովկասի տարածաշրջանը ստեղծելու համար։ Հույս ունենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը մոդաբակային պիտի ստորագրեն խաղաղության համաձայնագիրը եւ ադորմովից հարավային Կովկասի մեջ դրական զարգացման կենսունակությունն ու տարածաշրջանի գրավչությունը պիտի բարձրանա։ Գավելաշվիլին նշած է, որ Հայաստանի նախագահի հետ հանդիպման ընթացքին անդադարձ կատարված է Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործոց փոխնախարարներու միջև Թիֆլիսի մեջ կայացած երակոմ հանդիպման, որ հարավային Կովկասի երկրներու միջև երակոմ փոխշահավետ գործակցության գործընթացի սկիզբն է։ Վրաստանը հանձնարարու է հարավային Կովկասի մեջ խաղաղության եւ գայունության հաստատման գործընթացին։ Պատրաստ ենք խորացնելու տարածաշրջանային գործակցությունը բոլոր ուղղություններով եւ նպաստելու արդար ու խաղաղ բազմապեվեր միջազգային կարգի ձևավորման։ Նախագահները քննարկած են Հայաստանի եւ Վրաստանի քաղաքացիներու միմյանց երկրները այցելելու ընթացակարգերու թյուրացման հարցեր, նաեւ փոխայցելություններու ազատությանն ապահովման ընդհանուր սահմաններու սկզբունքով առաջնորդվելու հերանեկարը։ Վրաստանի նախագահը հայտարարած է, որ հունիսի 5-ին 7-ը Երևանի մեջ պիտի իրականացվի Վրաստանի մշակույթի օրեր։ Գավելաշվիլին նշած է, որ անհամբեր կսպասե հաջորդ տարի Թիֆլիսի մեջ կայանալիք Հայաստանի մշակույթի օրերուն։ Երևանյան հանդիպման ավարտին Վրաստանի նախագահը Հայաստանի պաշտոնագիծը հրավիրած է Վրաստան։ Վրաստանի նախագահ Միխեիլ Գավիլաշվիլին փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի ուղեկցությամբ այցելած է Ձիձեռնագապերտ Ծաղկեպսակ զետեղած է հուշակոթողին, ծաղիկներ խոնարեցուցած է եւ հարկանքի դուրք մատուցած է հայոց ցեղասպանության զոհերու հիշատակին։ Տալին կատարած պաշտոնական այցելության ընթացքին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարած է, որ Հայաստանը որդեգրած է հավասարակշռված արտաքին քաղաքականություն, հիմնված փոխադարձ շահերու վրա։ Անընդգծած է, որ Հայաստանը պատրաստ է ղեկավարելու հարաբերությունները Եվրամիության եւ հարևան երկրներուն հետ, առանց արտաքին ուղղությունները հակադրելու։ Էստոնիո վարչապետ Քրիստեն Միխալը ողջունելով այս մոտեցումը նշած է, որ Հայաստանի եվրոպական կողմնորոշումը եւ ժողովրդավարական բարեփոխումները կրնան շոշափելու արդյունքներ բերել։ Անընդգծած է Էստոնիո պատրաստական աչակցելու Հայաստան Եվրամիություն հարաբերություններու խորացմանը։ Այցելության շրջանագեն ներս վարչապետը հանդիպումներ ունեցած է Էստոնիո բարձրաստիճան պաշտոնյաներու, ինչպես նաև հայ համայնքի ներկայացուցիչներուն հետ, ներկայացնելով Հայաստանի քաղաքական ուղեկիցը, եվրոպական համակրման ընթացքը եւ խաղաղության օրակարգը։ Արտաքին քաղաքականության մեջ Հայաստանի հարաբերությունները հիմնված են եւ պիտի հիմնվին փոխադարձ հետաքրքրություններու վրա։ Հայաստանը որդեգրած է հավասարակշռված եւ հավասարակշռող արտաքին քաղաքականություն։ Թալին կատարած պաշտոնական այցելության ընթացքին Էստոնիո վարչապետ Քրիստեն Միխալի հետ համատեղ ասուլիսի ընթացքին հայտարարած է Հայաստանի վարչապետը։ Մենք մեր արտաքին քաղաքականությունը չենք պատկերացնում եւ չենք կառուցում մի ուղղությամբ Եվ մենք փորձում ենք գտնել եւ կառուցել ճիշտ բալանսներ մեր արտաքին քաղաքականության մեջ եւ դրա արտահայտություններից մեկը նաեւ Հայաստանի Հանրապետությունում վերջերս ընդունված օրենքներ Հայաստանի Հանրապետության Եվրամիությանը անդամակցելու գործընթացի մեկնարկը տալու վերաբերյալ
Եվ ես ուզում եմ ասել, որ նաև վարչապետի հետ քննարկումների ժամանակ ես ընդգծեցի, որ այդ օրենքը մենք դիտարկում ենք նաև որպես լրացուցիչ խթան մեր ժողովրդավարական բարեփոխումների համար, որովհետև մենք այսպես թե այնպես ժողովրդավարական բարեփոխումների քաղաքականություն ենք վարում, ոչ թե քաղաքականություն, այդ ռազմավարություն, եւ շատ կարեւոր է, որ այդ ռազմավարության մեջ մենք ունենանք լրացուցիչ խթաններ, եւ այդ օրենքը այդ լրացուցիչ խթաններից մեկն է։ Տարադեսակ եւ իրականությունը չարդահայտող մեկնաբանություններ կկատարվին հաջող Ռուսիայի հետ հարաբերություններու վերաբերյալ։ Վարչապետ Փաշինյանը հստակեցուցած է, որ Հայաստանը Ռուսիայի հետ հարաբերությունները լարելու, խզելու, փչացնելու մտադրություն չունի եւ պաշտոնական Երևանի նպատակն է լավ հարաբերություններ ունենալ միջազգային բոլոր գործընկերներուն հետ։ Մենք ուզում ենք ունենալ կարգավորել մեր հարաբերությունները մեր տարածաշրջանի երկրների հետ։ Մենք ուզում ենք հարաբերությունները կարգավորել Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, մենք ուզում ենք ավելի լավացնել հարաբերությունները մեր մյուս հարևանների հետ, Վրաստանի հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ իհարկե մենք ուզում ենք խորացնել մեր հարաբերությունները Եվրամիության հետ, եթե մենք տեսնենք թե վերջին տարիներին ինչ զարգացումներ են եղել Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում, գուցե թե որոշ ժամանակ առաջ դա թվար եւ գնահատվեր անիրատեսական եւ անհնար։ Այսօր Հայաստանում Եվրամիության դիտորդական, քաղաքացիական դիտորդական առաքելություն կա եւ ես շնորհակալ եմ Եվրամիությանը եւ նաեւ շնորհակալ եմ Էստոնիային այդ որոշման աջակցելու համար։ Հիմա մենք վիզաների ազատականացման բանակցություններ ենք սկսել, որը հույս ունենք տրամաբանական ժամկետներում կհանգի տրամաբանական ավարտի։ Նախորդ տարի Եվրամիությունը որոշում կայացրեց Հայաստանին ներառել եվրոպական խաղաղության գործիքի աջակցություն տրամադրել գործիքի շրջանակներում, ինչը կարծում եմ եւս շատ կարեւոր որոշում է։ Իհարկե շոշափելի իմաստով, առարկայական կամ նյութական իմաստով այդ որոշումը բավականին սիմվոլիկ է, բայց ունի ահռելի քաղաքական նշանակություն եւ սա նաեւ մեր բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականության կարևոր արդյունքներից մեկն է։ Հայաստանը ցանկություն ունի նաև խորացնելու Եվրամիության հետ տնտեսական ու արևդրային հարաբերությունները, շարունակած է վարչապետը։ Լուրերուն հարցման թե ինչպես Էստոնիան գտիդարգե Հայաստանի ներկայիս հետագիծը թեպի Եվրամիության հետ ավելի խոր համագործակցություն եւ ինչ հստակ աջակցություն կրնա Էստոնիան առաջարկել Հայաստանին ժողովրդավարական բարեփոխումները հարաճ մղելու եւ Եվրոպական միության չափանիշներուն համապատասխանեցնելու համար Էստոնիա վարչապետը պատասխանած է։ Իրապես ուրախ եմ, որ դուք որդեգրած եք փիլիսոփայական մոդեցումը, որ բարեփոխումները հայ ժողովրդին կյանքը կփարելավեն։ Այս առումով Եվրամիության հետ հարաբերության սխորացումը կրնալավ խթան մնալ։ Եթե դիտարկենք, թե ինչ արդեն դեղի ունեցած է, ազատիլ ռուսական ազդեցությունեն որոշումներ կայացնել սահմանային պաշտպանության առընչյալ, քիդակցված այս ընտրությունը առավել եւս ծերդացնել հարաբերությունները Եվրոպայի հետ կգարձեմ ասոնք սկզբունքային որոշումներ են։ Էստոնիան Հայաստանին կաչակցի թվայնացման օրագարկին վրա, գործակցություն կա գրթական ոլորտի մեջ։ Էստոնիան կօգնի նաև Հայաստանի տնտեսության բազմազանեցման եւ էստոնական մասնավոր հատվածը կաչակցի հայաստանյան փոքր եւ միջին ձեռնարկություններուն։ Թվարկած է Քրիստեն Միխալը։ Դուք հստակորեն ընտրած եք ճանապարհը, որ կնշանակե ավելի սերտ հարաբերություն Եվրամիության հետ։ Էստոնիան կաչակցի ցեզի բարեփոխումները շոշափելի օգուտներ պիտի բերեն ձեր ժողովրդին։ Ասիկա կվգայե Եվրամիության անդամակցելու մեր 20-ամյա փորձառությունը։ Մենք աջակցած ենք նաև դեպի Հայաստան Եվրոպական միության աջակցության կորձիկագազմերու ընդլայնման։ Հարավային Կովկասի մեջ խաղաղությունը շատ կարևոր է Էստոնիա եւ Եվրամիության համար, եւ ես ուրախ եմ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը գրծած են խաղաղության համաձայնագրի փոխանցությունը համաձայնեցնել։ Այդ հարցի մեջ ծեր մասնակցությունը շատ կարևոր եղած է, բարոն վարչապետ։ Հուսով եմ, որ շուտով պայմանագիրը կստորագրվի։ Ինչը կխանգարե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրման վարչապետ Փաշինյանին հարցուցած է էստոնացի լրագրողը։ Մեր կառավարությունը ես անձամբ այդ թեմայի վրա աշխատում ենք ամենօրյա ռեժիմով եւ ինչպես ասացի, մենք հետևողական եւ վճռական ենք այդ հարցում մեր անելիքը անել լիարժեք ձևով հետևողական եւ համբերատար եւ հետեւաբար ձեր ուղիղ հարցին իմ ուղիղ պատասխանը հետեւյալն է մենք այս ռազմավարությունը կշարունակենք այնքան ժամանակ մինչև նպատակը, այսինքն
խաղաղության համաձայնագիրը ստորագրվի եւ խաղաղությունը հաստատվի եւ մենք չենք շեղվելու այս ճանապարհից։ Հայաստանի Հանրապետությունը հաստատակամ դիրքորոշում ունի հասնելու կայուն խաղաղության մեր տարածաշրջանում։ Մենք վճռական ենք իրականացնելու այդ ճանապարհին անհրաժեշտ մեր բաժին քայլերը, կրել մեր բաժին պատասխանատվությունը եւ արկա խնդիրները հարևանների հետ լուծել կառուցողական երկխոսության եւ բանակցությունների միջոցով։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտնած է գործընկերոջը, որ ողջունած է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության ու միջպետական հարաբերություններու հաստատման մասին համաձայնագրի փոխանցության վերջնական փոխհամաձայնեցումը եւ միաժամանակ վերահաստատած է, որ համաձայնագրի ստորագրման հետ միասին պատրաստ է Ադրբեջանի հետ ստորագրելու նաեւ ՀՀԳ Մինսկի խումբի լուծարման համատեղ հայտարարությունը։ Վարչապետը նշած է, որ այցելության ընթացքին արդյունավետ քննարկումներ եղած են եւ ամենադարբեր ոլորտներու մեջ Հայաստան-Էստոնիա հարաբերություններուն առնչվող հարցեր են մինչեւ գործակցության խորացում կրթության, գիտության, տեղեկատվական եւ նորարարական արհեստագիտության բնագավառին մեջ։ Վարչապետ Փաշինյանը վստահություն հայտնած է, որ այցելության ընթացքին ցերկբերված պայմանավորվածությունները նոր որակ պիտի հաղորդեն երկկողմանի հարաբերություններուն։ Էստոնացի գործընկերոջս ներկայացրեցի Հայաստան-ԵՄ օրակարգի վերջին զարգացումները, Հայաստանի քաղաքացիների եվրոպական նկրտումները, ակնկալելով պաշտոնական Տալինի քաղաքական աջակցությունը դեպի Եվրամիություն տանող բարդ եւ երկարատև ճանապարհին եւ շնորհակալ եմ ցուցաբերված պատրաստակամության համար։ Այս համատեքստում մեծապես կարևորում եմ Հայաստան, Նորդիկ Բալթյան երկրներ համագործակցության հետագա խորացումը եւ լիահույս եմ, որ ձևաչափի շրջանակներում համագործակցությունը կլինի արդյունավետ Հայաստանում ընթացող ժողովրդավարական բարեփոխումների եւ եվրոինտեգրման գործընթացի համատեքստում։ Վստահ եմ, որ այս ձևաչափի մասնակից երկրների եւ Հայաստանի փոխգործակցությունը կկրի շարունակական բնույթ։ Նիկոլ Փաշինյանը հույս հայտնած է, որ Քրիստեն Միխալը փոխադարձաբար այցել է Երևան, ասուլիսին նախորդած էր Հայաստանի եւ Էստոնիա վարչապետներուն հանդիպումը։ Նախարանցնազրույցի անգեյետ քալ ընդլայնված թեվաչափով։ Էստոնիա վարչապետը նշած է, որ իր գլխավորած կառավարությունը պատրաստ է քայլեր ցերնարկելու երկկողմանի արևդրատնտեսական գաբերու զարգացման դարբերություններով համատեղ ծրագիրների իրականացման ուղղությամբ։ Քրիստեն Միխալը ողջունած է Հայաստանի կառավարության բարեփոխումներու լայն օրագարկը եւ անոր արդյունավետ իրականացման կորձի մեջ հայտնած է Էստոնիա կառավարության պատրաստակամությունը։ Նիկոլ Փաշինյանը եւ Քրիստեն Միխալը անդրադարձած են Հայաստանի Եվրոպական միություն հարաբերություններուն, ներառյալ մուտքի արձանագրներուն, ազատականացման գործողություններու ծրագրի իրականացման գործընթացին, պետական կառավարման համագարքի մեջ թվային լուծումներու ներդրման, այնուհետև իբադիվ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի Էստոնիա վարչապետի անունով դրված է պաշտոնական ընթրիք։ Պաշտոնական այցելության շրջանագեն Ներս Փաշինյանը Էստոնիա նախագահական նստավայրեն նախ գրառում մկադարած է պատվավոր հյուրերու քիրքի մեջ, ապա հանդիպած է երկրի նախագահ Ալար Գարիսի հետ։ Էստոնիա նախագահը հայ եւ էստոնացի ժողովուրդներու բազմաթարյան գաբերը լավ հիմք որակած է երկկողմանի գործակցության ընդլայնման համար։ Վարչապետ Փաշինյանը ընդգծած է, որ վերջին տարիներում բարձր մագարտակի փոխացելությունները կվգայեն Հայաստան-Էստոնիա օրագարկը ամրապնդելու փոխադարձ հանձնարարության մասին։ Հանդիպման ընթացքին քննարկված են Հայաստանի մեջ ժողովրդավարական հաստատություններու զարգացման, պետական կառավարման, տնտեսության եւ արդարադատության ոլորտներու մեջ իրականացվող բարեփոխումներու ընթացքը։ Վարչապետ Փաշինյանը կարևորած է այս ուղղությամբ Էստոնիա աջակցությունը եւ փորձի փոխանակումը։ Անդադարձ կատարված է նաեւ Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին։ Նիկոլ Փաշինյանը նշած է, որ Հայաստանը բարձր կգնահատի Էստոնիա անսասան աջակցությունը Հայաստանի կառավարության տարածաշրջանի մեջ երկարատև խաղաղություն եւ գահանություն հաստատելու չանքերուն, ինչպես նաեւ Էստոնիա հստակ դիրքորոշումը Հայաստանի տարածքային ամբողջականության պաշտպանության հարցին մեջ։ Ալար Գարիսը ողջունած է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի շուրջ ցերկբերված համաձայնությունը եւ հույս հայտնած, որ անիկա հնարավորինս շուտ կստորագրվի։ Էստոնիա նախագահը վերահաստատած է իր երկրի աջակցությունը Հարավային Կովկասի մեջ երկարատև խաղաղության եւ գահանության ապահովման չանքերուն։ Մտքեր փոխանակված են նաեւ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններու զարգացման շուրջ։ Վարչապետը հանդիպած է նաև Էստոնիա խորհրդարանի նախագահ Լաուրի Հուսարի հետ։ Խորհրդարնեն եւս վարչապետը քրարումը կատարած է պատվավոր հյուրերու քիրքի մեջ, իսկ հանդիպումը աշխատանքային ջաշի շրջանագեն ներս էր։ Էստոնիա խորհրդարանի նախագահը կարևորած է վարչապետի պաշտոնական այցելությունը, վստահություն հայտնելով, որ երկկողմանի փոխգործակցությունը պիտի ընդլայնի եւ պիտի ամրապնդվի։ Զրուցակիցները կարևորած են Հայաստան-Էստոնիա մինչխորհրդարանական գործակցությունը, ներառյալ միջազգային հարթակներու վրա։ Մտքեր փոխանակված են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի շուրջ։ Անդադարձ կատարված է նաեւ
Հայաստան-Եվրամիություն հարաբերություններու հետաքազարգացման։ Վարչապետի իր գեցավայրի մեջ ընդունած է Էստոնիա արտաքին գործոց նախարար Մարկուս Սահքնան։ Քննարկման առարկա եղած են Հայաստան-Էստոնիա երկկողմանի հարաբերության օրակարգը, ուր կարևորված են քաղաքական, տնտեսական եւ մշակութային գործակցության զարգացման հերանեկարները։ Այս հանդիպման ընթացքին նաեւ անդադարձ կատարված է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին։ Կողմերը շեշտած են խաղաղության համաձայնագրի ստորագրման կարևորությունը։ Դարաշրջանն ներս երկարատև խաղաղության եւ գայունության ապահովման տեսանկյուն են։ Վարչապետը այցելած է նաև համայնավարության զոհերու հիշատակին նվիրված հուշահամալիր։ Ծաղիկներ խոնարեցուցած է զոհերու հիշատակին նվիրված հուշաբադին առջև։ Էստոնիա պատմական հիշողության հիմնարկի խորհրդի անդամ Մարտին Անդրելեր վարչապետին ներկայացուցած է հուշահամալիրի պատմությունը։ Վարչապետ Փաշինյանը այցելած է նաև դեղեկատվական եւ հաղորդակցության արհեստագիտական Էստոնիա բրիֆինգ կենտրոն, ուր գարույցի ղեկավար Թրինջո Ասար եւ Սերնարգության կառավարման խորհրդի անդամ Սակրիտ Հարիոն ներկայացուցած են Էստոնիա թվայնացման եւ էլեկտրոնային կառավարման կառուցվածքը։ Թվայնացման ուղղությամբ իրականացված են հարաճիգային նախատեսվող ծրագիրները։ Վարչապետ Փաշինյանը ուսանելի համարած է Էստոնիա մեջ թվայնացման եւ էլեկտրոնային կառավարման ուղղությամբ իրականացված աշխատանքները եւ ընդգծած է, որ Հայաստանի կառավարության համար պետական կառավարման համագարքի թվայնացումը առաջնահերթություն է։ Երկին ղեկավարը կարևորած է այդ ուղղությամբ էստոնական փորձի փոխանակումն ու համատեղ ծրագիրներու իրականացումը։ Էստոնիա բրիֆինգ կենտրոնի ղեկավարը համագործակցության եւ փորձի փոխանակման պատրաստակամություն հայտնած է։ Պաշտոնական այցելության առաջին օրը վարչապետը ուղևորված է Թալինի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի զինք թիմավորած է Բալթյան երկրներու հայոց թեմի առաջնորդ քերաշնորհ Դեր Վասկեն arczepiskopos Միրզախանյան։ Վարչապետը ծաղիկներ խոնարեցուցած է եկեղեցու փագի մեջ կանգնեցված խաչքարի մոտ, ապա կատարված է մոմավարություն։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ վերքինս ես։ Մեր աղոթքն է, որ պարոն վարչապետ, ձեր այն ծրագրերը, որ ունեք խաղաղության եւ մեր Հայաստանի հարևանների հետ հաշտության դինի հաջողությամբ։ Մեր աղոթքն է, որ որպես եվրոպական երկրների հավատացյալներ, քաղաքացիներ եւ առաջնորդ մեր երկիրը դեպի Եվրոմիություն իր քայլերն անի, որովհետեւ մեր քրիստոնեությունը եկել է իրականության մեջ արևմուտքից։ Դրթա թագավորը Սուրբ Գրիգոր Լուսավորիչը եւ համոզված եմ, որ այն քաղաքակրթությունը, որ տեսնում ենք այստեղ, մեր երկրի ապագան այս քրիստոնեական գեղեցիկ միջավայրում է։ Մեր աղոթքն է, որ այդ հաջողությունները լինեն, որ Հայաստանը նույնպես մեր Բալթյան երկրների պես դիցուկ Էստոնիայի կարողանա խաղաղ համագործակցությամբ մեր ժողովրդին լավ գեղեցիկ ապագա ապահովել։ Թող Տերն օրհնի Հայաստանը, ողջ ավականին, ձեզ եւ բոլոր բարի առաքելությունները։ Նույն օրվան երեկոյան Թալինի մեջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպած է Էստոնիայի համայնքի ներկայացուցիչներուն հետ։ Անդրադարձած է Էստոնիա այցելության շրջանագեն ներս քննարկված նյութերուն, երկու երկրներու միջև հարաբերություններուն զարգացման հերանեկարներուն։ Նիկոլ Փաշինյանը ներկայացուցած է իրական Հայաստանի քաղաքապարախոսությունը, անդրադարձած է Հայաստանի արչև զարգացած մարտահրավերներուն եւ զանոնք հաղթահարելու հնարավորություններուն։ Երկրի ղեկավարը պատասխանած է ներկայացնուն հարցերուն, որոնք կվերապերեին տարածաշրջանային գործընթացներուն, Հայաստանի կառավարության խաղաղության օրակարգին առաջնահերթություններուն, Հայաստանի զարգացման միտված ծրագիրներուն ու նախաձեռնություններուն։ Վարչապետը Էստոնիա կատարած այցելության վերաբերյալ նաև քրարումը կատարած է Facebook-ի վրա։ Պաշտոնական այցելությամբ Էստոնիա մայրաքաղաք Թալինի մեջ կգտնվիմ։ Գտիդեմ ու գմդաձեմ, լավ, ինչպես կրնա քաղաքը երկիրը ըլլալ այսքան գոգիկ, այսքան խնամված։ Բադասխանի միայն մեկ տարբերակ կա։ Նման բան կրնա ըլլալ, եթե հավաքողին յետևեն աղդոդողի խիստ բագասկա, Փարիսպունի մաստով բագասուր, գառուցող նորոքողի յետևեն չարթող փջացնողի խիստ բագասկա, Փարիսպունի մաստով բագասուրդ։ Վարչապետը քրարման մեջ հիշատակած է նաև դեղվույն դպրոցի մեջ ուսուցիչ աշխատած հայ համայնքի ներկայացուցիչի խոսքերը։ Եթե էստոնացի աշակերտին հարցնես որն է քուդունդ, պիտի պատասխանե Էստոնիան։ Մայիսի 1-ին աշխատանքի միջազգային օրվա արդիվ ուղերձով հանդես եկած են երկրի բարձրաստիճան պաշտոնյաները։ Վարչապետը նշած է, որ աշխատանքն այն գործիքն է, որով հնարավոր է բարելավել անհատին եւ հանդուրժան կյանքը։ Անընդգծած է, որ արդյունավետ աշխատանքը անբաժանելի է կրթութենեն ու հմտություններու շարունակական զարգացում են։ Նախագահը եւս ընդգծած է աշխատանքի կարեւորությունը, զայն համարելով անձնական ու պետական բարեկեցության հիմք։
Մայիս 1-ը աշխատանքի եւ աշխատավորներու համերաշխության միջազգային օրն է։ Տոնին արդի շնորհավորած է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Քաղաքագրթությունը ձևավորված է ու զարգանա աշխատանքի արդյունքով եւ աշխատանքն է այն գործիքը, որմով կարելի է անհադին եւ հանդրության կյանքը ավելի լավ դարձնել։ Նշած է վարչապետը հավելելով, որ կոհացուցիչ արդյունքներ կբերի միան արդյունավետ աշխատանքը, իսկ արդյունավետ ըլլալու համար աշխատանքը պետք է հիմնված ըլլա գիտելիքի շարունակապար զարգացող հմտության, այսինքն գրթության ու գրթվելու վրա։ Սովորաբար երբ կսենք գրթություն, գիտելիքահեն աշխատանք, գաբակցված կերպով կհասկանանք գիտակորձառութային արհեստագիտական հետազոտական աշխատանք, ինչ որի հարգե սխալ չէ, բայց որևէ աշխատանք շատ ավելի արդյունավետ է, երբ հիմնված է դվյալ աշխատանքի անոր նրբություններու եւ առանձնահատկություններու մասին սեփական գիտելիքը ընդլայնելու եւ հարստացնելու կորձելագերբի վրա։ Ասիկա կվերապերի ամեն ինչին՝ արհեստին, արվեստին, ծերներեցության, գյուղատնտեսության, մանկավարժության, pedagogan, զինվորական, համայնքային ծառայության, բանվորության ու առաջնորդության եւ հասած են ու կհասնին այն պետությունները եւ հանրությունները, որոնք կառաջնորդվին այս դրամապանությամբ։ Երկրի ղեկավարին խոսքով կառավարությունն ու կառավարող մեծամասնությունը Հայաստանի Հանրապետությունը կառաջնորդեն այս դրամապանությամբ, հասկանալով, որ ասիգա բարճանաբարմը չէ, որովհետեւ խոսիլ գիտելիքը ընդլայնելու հմտությունը զարգացնելու անհրաժեշտության մասին կնշանակի արձանագրել, որ մենք բան մգա, որ չենք գիտեր։ Ու երբեմն անհատական հանրային pedagogan մագարտակով դյուրին չէ խոստովանիլ, որ մենք որևէ բան չենք գիտեր։ Հագարական որ ագնհայտ է, թե բոլոր դեղերը, բոլորը բան մգա, որ չենք գիտեր, եւ թերևս մենք պետք է ուժ ունենանք խոստովանելու, որ մենք վատ գաբրինք մեր չիմացածի չափով եւ լավ գաբրինք մեր իմացածի չափով։ Եվ մեր բարեգեցությունը ընդլայնելու համար մեզի պետք է փոքրացնել մեր չիմացածի ծավալը եւ ընդլայնել մեր իմացածի ծավալը։ Իսկ ասիկա կարելի է աշխատանքի եւ գրթության եւ աշխատանքի ամենասերտ փոխկապակցման միջոցով։ Վարչապետը նշած է, որ աշխատանքը պետք է լա արդյունք ստեղծելու եւ այդ արդյունքը վայելելու միջոց։ Մայիսի 1-ի արդի շնորհավորած է նաեւ Հանրապետության նախագահը, ընդգծելով, որ աշխատանքային հիմնակարն է, որում վրա կգառուցվի ինչպես մեր անձնական ընտանեկան բարեգեցությունը, այնպես էլ պետության առաջընթացն ու փառքավաճումը։ Մեր պատմությունը լեցուն է օրինակներով, թե ինչպես հաղթահարած ենք դժվարությունները եւ ստեղծած ենք արժեքներ, շնորհիվ մեր քրտնաջան աշխատանքին։ Այսօր ալ մեր քաղաքացիները նվիրումով կաշխատին իրենց ներդրումը ունենալով երկրի զարգացման գործի մեջ։ Մայիս 1-ը հարմար առիթ է նաև քննադատելու մեր ձեռքբերումները եւ ուրվագծելու աբակա զարգացման ուղիները։ Մենք բարդավոր ենք ստեղծել այնպիսի պայմաններ, ուր յուրաքանչյուր քաղաքացի կգրնա իրագործել իր ներուժը, ստանալ արդար վարձատրություն եւ աշխատել արժանապատիվ պայմաններու մեջ։ Ազգային ժողովի նախագահի ուղերձին մեջ ասված է. Մայիս 1-ը մեզ բոլորիս համար հadoop օրմն է, նվիրված արարող մարդու, անգոդրում գամքին, նվիրումին եւ ամենօրյա աշխատանքին, նույն ինքն աշխատող քաղաքացիին, տքնաժան ու վստահելի ցերկերով կցևավորվի իր ընտանիքին բարեգեցությունը, նաեւ գամրաբնթվի մեր պետությունն ու անվտանգությունը։ Ձեր ստեղծագործ ու նվիրված աշխատանքն է այն հիմքը, որում վրա պետք է կառուցենք ավելի արդար, բարեգեցիկ եւ անվտանգ Հայաստան, ընդգծած է խորհրդարանի ղեկավարը։ Վարչապետը աշխատանքային այցելությամբ Լորվա մարզ մեկնած էր վանացորդիներուն մտահոգող հիմնական հարցը, որ անոնք բարձրացուցած են Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումներուն ընթացքին դնակներն են։ Վարչապետը ասաց է, որ որու նկատմամբ որ պետությունը բարդավորություն ունի, հարցը կլուծվի միայն թե բնակարան քննելու վկայակիր ստանալու հետ պետք է դնակները քանդվին։ Առավել փառթ է անոնց խնդիրը, որոնց նկատմամբ այդ բարդավորությունը չկա։ Երկին ղեկավարը այցելած է նաև Ստեփանավան քաղաքի նորակառույց դպրոց։ Դպրոցն ներս հանդիպած է աշակերտներուն եւ ուսուցիչներուն հետ։ Հիմնանորոգված փողոց, նորակառույց մարզադահլիճ, մանկաբարձ ու դպրոց, նաև դնակներու խնդիր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով Լորի մեկնած էր։ Վանացորի շուրջ 2 կիլոմետր երկարությամբ Պետերսբուրգ փողոցը նախորդ 2 տարվան ընթացքին հիմնանորոգված է։ Վարչապետը նկատել տվավ մաքրության չափանիշի խնդիր կա։ Մեր հանրապետության մեջ ամբողջ Կուբրը փոշի քույն ունի, ինչպես որ ասիկա է։ Գոնե գիտեք ինչ այն ճանապարհները, որ նոր անում են, այդ ճանապարհները, այսինքն փորձենք ամեն ինչը նոր ստանդարտով անել։ Մեկը բոլոր ճանապարհները չեն կարելի սպասարկել այդ վիճակին պահել, որը նոր դրվել է, նոր արվել է։ Դրանք անենք, որովհետև մյուսները sense տենես մաշած են, դա չեն կարող անել։ Այսինքն որ ինչ որ դինամիկա է այն։ Ուրախ եք ձեզ մեր շենացող քաղաքում տեսնելու համար, պարոն վարչապետ։ Դժգոհ ենք շենացման տեմպերից։ Վարչապետը առաջարկեց Քովեստի փոխարեն խնդիրները ներկայացնել, բնակիչները ամենեն շատ մտահոգված էին դնակներու հարցով։ Փաշինյանը ուշադրություն հրավիրեց, որ պետության բարդավորությունները միայն անդնակներու բարակային են, որոնք երկրաշարժի հետևանքով գոյություն ունին, անկարևոր համարեց, որ այդ տարբերակումը հստակ է։ Պետության գործը այն է առաջին հերթին, ում նկատմամբ ունի պարտավորություն։
ում նկատմամբ ունի պարտավորություն, այդ պարտավորությունը կկատարենք մենք, որովհետև հիմա ընդհանուր առմամբ կատարված է, բայց դեպքեր են իհայտ գալիս, որ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառով ֆիքսված չէ դեպքը։ Ում նկատմամբ պետությունը պարտք չունի, այդտեղ մենք առնվազն այդ բանաձևով անելիք չունենք։ Նրանց ում նկատմամբ պարտավորություն ունի, ԲԳՎ-ները կտանք, տները կառնեն։ Բնակարան քննելու վկայակրով դուն ցերկ բերել է յետք տնակները անպայման պետք է քանդվին, ադոնք համայնքային հողի վրա են եւ հողը պետք է վերադարձվի, իսկ այն բարականերուն երբ պետությունը բարդավորություն չունի, վարչապետը խոստումներ դալ չցանկաց։ Եկեք կենտրոնանանք ինչ-որ հնարավոր է, լինող է, կենտրոնանանք այդ թեկուզ քիչ է, անենք, շատ բաներ չխոստանանք, որը մեկա սենց դեն։ Նիկոլ Փաշինյանը ընդգծեց խնդիրներու ճշգրիտ մոդենալու կարևորությունը։ Որպեսզի ձեզ հնարավոր չլինի խաբել, ոչ թե ով ուզենա խաբի, ով չուզենա չխաբի, որպեսզի ձեզ հնարավոր չլինի խաբել, դուք ձեր իրավական կարգավիճակը պետքա ճանաչեք։ Դուք պետք է իմանաք ինչ վիճակի մեջ եք դուք, որպեսզի որ մեկը գա ձեզ բան ասի, դուք գնահատեք այդ ասածը ըլնողա թե չլնողա։ Վանաձորի Խաչատուր Ափովյանի անվան դպրոցի մեջ կառուցված է մարզաթահլիճ, ընթացքի մեջ են նաև դպրոցի հիմնանորոգման աշխատանքները։ Մարզաթահլիճի մեջ շրջելով Փաշինյանը կարևորեց, որ նմանատիպ աշխատանքներու ավելի արդյունավետ լալու համար նաև երեխաներուն կարծիքը հարցնեն։ Ընդհանուր նրանից ասենք կարող է երեխեքը փոխվելը հարմար չի, կարա աննշան բաներ փոխելու արդյունքում դա լրիվ այլ որակի միջավայր ստանա։ Այստեղ եւս վարչապետին սպասողները Պետերսբուրգ փողոցի դնակներուն հարցով գթիմեին։ Նույն տնական հեղափոխությունից հետո Մարդիկ կային, որոնք հեղափոխության են յետք շարունակ սպասած են, թե բնակարան պիտի ստանան։ Վարչապետը պատասխանեց հեղափոխության իմաստուն նպատակը չէ եղած մարդոց տուներ բաժնելը, այլ աչակցիլը, նպաստելը, թրթելը, պայմաններ ստեղծելը, որպեսզի աշխատին, վաստակեն, հարգեր վճարեն ու իրենց վաստակածով ցերկ բերեն բնակարան։ Իսկ որպեսզի ադիգա հնարավորը լա պետք է այդ մարդոց երեխաներուն համար այսօր որակյալ գրթություն ապահովել, որպեսզի վաղը կարենան իրենց տունը քնել։ Բան շատ լավատեսական չի հնչում այն մարդկանց համար, ովքեր արդեն 40, 50, 60, 70 տարեկան են, բայց հիմա եթե մենք այդ բանաձևի սկզբանե դրածը գնեին, ձեզնից շատերը եւ կամ ձեր երեխեքը արդեն տուն առած կլինեն, այս տնակներից դուրս եկած։ Վարչապետի հաջորդ քանգարը Վանաձորի թիվ 8 նորագարույցման գաբարդեստներ 500-ին 1-ը արձանագրած է վարչապետը, նկատի ունենալով Ղարաբաղյան 300 դպրոց 500 մանկաբարձ ծրագիրը։ Շնորհակալություն, որ մեր հայրենիքն դպրոցներ, մանկաբարձներ կառուցել եք։ Իմ հարցը, որպես Վանաձորի քաղաքացի, ես ուզում եմ մեր քաղաքը չանտեսվի։ Խնդրում եմ, որպես երրորդ քաղաք չանտեսեք։ M3 միջպետական ճամփան Սպիտակ Վանաձոր գրեթե 12 կիլոմետր հատվածը հիմնանորոգված է։ Հայաստանի մեջ երբեմն ճամփաները հակառակ նոր կառուցված ընլանուն անհարթություններ կունենան։ Վարչապետը չի բացառել, որ անոնցմով երթևեկողները կգրնան մուտք գործակներու մասին գասկածներ ունենալ։ Հետևաբար պետք է իրազեկել, թե պետությունը ինչ կնե նման բարականերու եւ որ աչք չի կոչեր։ Մենք այս կային ամբողջ հանրապետությունում 26 չընդունված ճանապարհ ունենք, որի համար վճարումները կեսից ավելի պակաս են կատարել։ Ինչ են կողմի Շտկումներ են տալիս բան վարչապետ, որոշ դեպքերում վերիշերտի, եթե այնտեղ որտեղ հարցան է կապած հարցա։ Պետք է ասենք, որ այս ճանապարհները ընդունված չեն, որովհետև մարդը բորբոքվելու է իր մեջ դրանից, ասի է, այսքան գործ արել են իսկ գոնե իմանա, որ process կա, կամ գոնե իմանա, որ դրա գինը պակաս է վճարվել։ Սպիտակ Վանաձոր ճամփայի հատվածն ալ դակավին չէ ընդունված։ Իսկ ինչ կարգի խնդիրներ կան։ Երթևեկամասի հետ որպես այդպիսի խնդիրներ չկան։ Կառավարության ծրագրով նախադեсված 500 մանկաբարձները մեկն ալ Սպիտակի մեջ կառուցվածն է։ Մսուր մանկաբարձ նախադեсված 144 երեխայի համար։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահը հավաստիացուց, որ այս շենքը պիտի չփլի ոչ մեկ երկրաշարժ է։ Ֆորմացվի, ճակի, կարող անունի, բայց երբեք չի։ Մսուր մանկաբարձը որսաները պիտի ընդունի, արդեն հարաճիգա օրերեն Սպիտակեն 2.5 կիլոմետր հեռավորության վրա է։ Հարմար դարած քաղաքին մեջ չէ գտնված, եւ այդ իրավիճակին մեջ նկատի առնված է, որ հնարավորինս մոտ լա նաեւ այլ բնակավայրիմը եւ հետեւաբար հասանելի լա նաեւ այնտեղ ապրող երեխաներուն։ Շատ կարևոր բան է, որ մենք ասենք մանկապարտեզ շատ հստակ լինի, թե ինչ նկատի ունենք, որ ասենք սպորտ դահլիճ շատ հստակ լինի, թե ինչ նկատի ունենք, որովհետեւ ասենք հիմա դժվար է գալիս այս կետին, որովհետև գնում ենք միտեղ տեղ մենք մանկապարտեզը մի բան է, ուրիշտեղ ուրիշ բան է, միտեղ
Sport darıcı bir bana en üstten bir bana. Sen spam mesela hiç laf getireceğim. Çok serum bana. Metaforikçi cevabı sen ne düşünmeyi böyle peki aşkarın kalın. Bende kalmış çıtır. Քարքարի մեջ նոր գրթահամալիրի շինարարությունը կշարունակվի։ Դպրոցը նախադեсված է 200 երեխայի համար, մանկաբարձը 80։ Թափես առաջին պատրաստի գրթահամալիրը երկու ունենանք, որ համ դպրոցը համ մանկապարտեզը Այս տարի կունենանք։ որտեղ Երևակայի Պարուս Սևակում։ Քարքարի մեջ գործող դպրոցը դիբային չէ, 1987 թվականին կառուցված է, որպես մանկաբարձ 1999-ին վերափոխված է ու դարձած է դպրոց։ Ստեփանավանի թիվ 3 նորագարույց դպրոցը շահագործման հանձնված է 6 ամիս առաջ։ Ոնց որ ոչ մի անգամ չեն օգտագործել, հա լոգա բանը։ Տղաներն աղջիկներն կազմակերպչություն։ Վերջի դասին պլանավոր է։ Հիմա ես մի բան ասեմ, հիմա չգիտեմ, կարող է այո, կարող է ոչ։ Հիմա գյուղից էլ են երեխեքը։ Հիմա բոլոր երեխաների տներում տաք ջուր եւ լոգան կա։ Ոչ, այստեղ կա այդ բոլոր պայմանները, որոնք նենց խարիկ օգտագործվում է։ Ես տեսա, որ լոգանը ոչ մի անգամ չի օգտագործվում։ Գուցե դասից հետո փոքրիկ գենիկ ինչ-որ բան։ Այո, թեկուզ այո, թեկուզ դասից հետո ասել երեխեքներ, բան արեք, նա ցնցողը ով ու պետք է քաջալերել, մի հատ լոգան կընդունեն, նոր գնան, ինչ կլինի։ Իրականում նաև մշակույթի հարց է, էլի, որ տևական ժամանակ չի եղել, ինչ-որ ժամանակ է պետք որ դա ձևավորվի, բայց որ խրախուսենք, կարծում եմ երեխեքները։ Դե էդ հարցը որ ինչ-որ պետք է։ Վարչապետի իր ելույթի մեջ նախ շնորհակալություն հայտնեց աշխատող օրինական հարկերը վճարող բոլոր քաղաքացիներուն, որոնց ստեղծած միջոցներուն շնորհիվ կառավարությունը ի վիճակի եղած է կառուցել այս դպրոցը։ Մենք հույս ունենք, որ դպրոցը եւ այսպիսի դպրոցները իրենց ֆիզիկական միջավայրով եւ բովանդակությամբ կօգնեն, որ մեր աշակերտները իրենց հետագա ողջ կյանքի ընթացքում ինքնավստահության ավելի մեծ պաշար ունենան։ Եվ մենք վերջին շրջանում շատ քննարկում ենք եւ նաեւ ուզում ենք, որ մեր աշակերտներին մենք շատ ճշգրիտ ուղերձներ փոխանցենք, թե ինչի համար է այս ամեն ինչը արվում, ինչի համար է գիտելիքը, ինչի համար է սովորելը եւ արդեն նման մի քանի դպրոցներում առիթ ունեցել եմ ասելու սիրելի աշակերտներ եւ ուզում եմ, որ այդ ուղերձը ձեզ համար ավելի ու ավելի լսելի լինի, ի վերջո դպրոցի եւ կրթության ամենակարևոր նպատակը այն է, որ աշակերտները կրթության միջոցով իրենց հետագա կյանքում լինեն ավելի հաջողակ, իսկ հաջողակ ասելով նկատի ունենք, որ լավ ապրեն։ Հիմա նաեւ հանրային քննարկումների փուլում է եւ հույս ունեմ, որ մենք ի վերջո կգանք կոնսենսուսի եւ մեր բոլոր դպրոցներում այդ ուղերձը հստակ ձևակերպված կլինի, որ ամեն աշակերտ ամեն օր դպրոց մտնելիս ավելի հստակ ինքը իր համար պարզի, թե ինքը ինչի համար է գալիս դպրոց։ Իսկ այդտեղ այն կարգախոսը, որը որպես նախագիծ մենք առաջարկում ենք, ազդարարում է մեր բոլոր աշակերտներին լավ սովորիր, որ լավ ապրես։ Եվ կարծում եմ, որ սա շատ կարևոր մի ուղերձ է, որովհետև ժամանակակից աշխարհում եւ իմիջիայլոց նախկինում էլ մենք կարող ենք նոր ենք գլխի ընկել, բայց միշտ էլ այդպես է եղել, որ լավ ապրելը, բարեկեցությունը հենված կարող է լինել միայն գիտելիքի վրա։ Մեկը գրնալավ ապրիլ բնակիչության միջոցով, մյուսը դարափանության, քրագանության, մարմնամարզության կամ գյուղատնտեսության։ Կառավարությունը հնարավորություններ կստեղծե, որ լավ ապրիլն ու ընտանիքի բարեկեցությունը ապահովելը կարելի դառնա նաև ուսուցիչ լալով։ Վարչապետը նկատել տվավ, որ ցավոք երկար ժամանակ ուսուցչությունը եղած է նաև պարզապես տունեն դուրս գալու հնարավորություն։ Մինչդեռ անոր հետևանքները ծանր են։ Այսօր պետության համար կարևոր է, որ համոզված են լալ, որ ուսուցիչները ունին բաճաճ եւ անընդհատ թարմացվող գիտելիք եւ հմտություններ, որովհետեւ ժամանակակից աշխարհի մեջ անոնք անընդհատ կզարգանան ու կփոխվին։ Վաղվա բարեկեցությունը այսօր այստեղ այս դասասենյակներից ներս է ձևավորվում եւ ինչ որակով, ինչ տրամաբանությամբ, ինչ հետեւականությամբ, ինչ աշխատանքով այդ ապագան կկառուցվի, այդ ապագան կլինի համապատասխան այդպիսին եւ կարտահայտվի
ոչ միայն ապագայում, այլև այսօր։ Որքան կարևոր է գիտելիքը, նույնքան անոր գիրառումն է կարևոր, որ ստեղծագործական գործընթաց է, արձանագրեց վարչապետը, անհավելեց, որ այս միջավայրն էլ ստեղծված է երեխաներու ստեղծագործությունները խթանելու, գիտելիքները գիրառելու, հմտություններ ձևավորելու նպատակով։ Ստեփանավարի մեջ ալ կշարունակվին Աշոտափեր թաղամասի կառուցապատման աշխատանքները։ Հիմա այս 8 շենքը կհանձնենք եկող տարվա առաջին կիսամյակում, որտեղ կունենանք առաջին կիսամյակում, այո, ունենանք 164 բնակարան, կվերաբնակեցնենք, հետո հաջորդ փուլի փայտաշեն շենքերը կհանդեն։ Համայնքը պիտի ունենա 15 շենքեր փակացած նորագարույց բնակելի թաղամաս։ Եվրոպական ժողովրդավարական կուսակցությունը ընդունած է հրադապ Փանացևը Հայաստանի ընթացիկ քաղաքական իրավիճակին վերաբերյալ։ Փանացևի մեջ ողջունված են Հայաստանի մեջ իրականացվող ժողովրդավարական բարեփոխումները, շեշտված են Եվրոպական միության համագրման ուղին շարունակելու կարևորությունը եւ ընդգծված է Հայաստանի վճռականությունը կարգավորելու հարաբերությունները հարևաններուն հետ։ Եվրոպական միության պատգամավոր Մարիամ Լեքսմանի խոսքով Եվրոպական ժողովրդավարական կուսակցությունը կաչակցի Հայաստանին ժողովրդավարական ցկտումներուն եւ գոչուղ է Բաքվին անհաբաղ արձակելու բոլոր հայ ռազմաքերիները։ Վալենսիո մեջ ընթացող Եվրոպական ժողովրդական կուսակցության համակումարը Հայաստանի վերաբերյալ հրադապ Փանացևը ընդունած է։ Հայաստանի մեջ ընթացիկ քաղաքական իրավիճակը վերնակրով Փանացևը գողջուն է Հայաստանի մեջ տեղի ունեցող ներքաղաքական զարգացումները, ներառյալ ժողովրդավարության, մարդկային իրավանց եւ օրենքի քերագայության ոլորտներեն ներս իրականացված բարեփոխումները։ Այս Փանացևով մենք կցանկանք աջակցել Հայաստանի մեջ վերջին քաղաքական զարգացումներուն եւ օգնել Հայաստանին Եվրոպական միության ուղղությամբ ընթացող իր նախաձեռնության մեջ։ Իր ելույթի մեջ ասած է Եվրոպական ժողովրդական կուսակցության համակումարի ընթացքին Եվրոպական խորհրդարանի պատգամավոր Հայաստանի հարցով զեկուցող Մարիամ Լեքսմանը։ We want to support the desire of Armenian people. Մենք կցանկանք աջակցել հայ ժողովրդի ցանկության ամրապնդելու օրենքի քերագայությունը եւ ժողովրդավարությունը իրենց երկրի մեջ եւ կցանկանք հաստատակամորեն աջակցել Հայաստանին ու կանգնել Հայաստանի կողքին իր աշխարհակաղակական պայմաններու եւ ուղղվածության պատմական շրջադարձի ժամանակ։ Եվ այսպիսով կցանկանք խթանել տնտեսական ավելի ամուր գործակցություն եւ զարգացում, նաեւ աջակցել բոլոր այն բարեփոխումներուն, որոնց կարիքը ունի Հայաստանը։ Մարիամ Լեքսմանի խոսքով Եվրոպական ժողովրդական կուսակցությունը շատ բարձր կքննադե Հայաստանի չանքերը ամեն հնարավորը անելու հարևաններուն հետ հարաբերությունները ղեկավարելու գործի մեջ։ We really appreciate its constructive dialogue with Turkey. Մենք իրապես կքննադենք Թուրքիո հետ Հայաստանի գառուցողական երկխոսությունը հատկապես այս օրերուն եւ կհիշադակենք հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցը։ Մենք կտեսնենք եւ կքննադենք Հայաստանի չանքերը եւ առաջնորդությունը Ադրբեջանի հետ խաղաղության բանակցություններում մեջ հակառակ 2023 թվականի ռազմական հարձակման, որուն հետևանքով տասնյակ հազարավոր հայեր տեղահանվեցան։ Մենք կոչ կուղենք անհաբաղ եւ առանց նախապայմաններու ազատ արձակել բոլոր փանդարկյալները եւ մենք նաեւ կհիշեցնենք Լեռնային Ղարաբաղ վերադառնալու հայկական փոքրամասնության երաշխավորված իրավունքի մասին։ Ընդունված Փանացևով Եվրոպական ժողովրդական կուսակցությունը կարևոր կհամարե վերջերս ընդունված Եվրոպական միության Հայաստանի անդամակցության գործընթացին վերաբերյալ օրենքը, որ հիմք կտնե Հայաստանի եվրոպական համարգման խորացման համար։ After centuries of affiliation with Russia. Թարեր շարունակ Ռուսիո հետ կապված լալե հետ Հայաստանը կփորձե գտնել իր ուղին դեպի Եվրոպա։ Որոշ ուժեր կխեղաթյուրեն այդ պատումը, թե Եվրոպայի մեջ ոչ ոք հայերը կսպասե։ Անոնք կսեն, որ Եվրոպական համագրման օրենքի քննարկումեն երբ Եվրամիութենեն ոչ մեկ աջակցության ուղեր ստացած են։ Մենք Եվրոպական ժողովրդավարական կուսակցությունը կսենք, որ այդպես չէ։ Հայաստանը Եվրոպա է եւ մենք ծեր գարիք ունենք վրացիներուն եւ հարավային Կովկասի մյուս ժողովուրդներուն հետ, ընդգծած է զեկուցողը։ The oldest state in Europe to officially recognize Քրիստոնեությունը պաշտոնապես առաջինը ջանցած եւ Եվրոպայի ամենեն հին պետությունը Հայաստանը կվերաթարնա իր արմատներուն ցեղասպանութենեն վերաբրած իր դարածքին ու ժողովրդի մեծ մասը գործընծուցած այս ասքը կցանգա խաղաղ ապրիլ եւ կհայտարարե, որ Եվրոպան իրենց տունն է։ Մենք Եվրամիությունը պետք է ընդունենք հայ ժողովրդին մեկնած ցերքը եւ կառուցենք գործակցության ամբուն կամուրջներ։ Ասիգա ոչ միայն հնարավորություն է Հայաստանին, այլև ամփոխ Սևծովյան դարաշրջանի եւ Եվրամիության համար։ Փանացևի մեջ Եվրոպական ժողովրդական կուսակցությունը գոչ կուղե Եվրոպական միության շարունակելու աջակցությունը Հայաստանին, խորացնելով տնտեսական եւ արևդրային գաբերը։ Գողջուն է Եվրոպական քաղաքացիական դիտորդական առաքելության լիազորության երկարացումը, մուտքի արտոնակիրներու ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկը, նաեւ Եվրոպական խաղաղության հիմնադրամի կողմէ Հայաստանին դրամատրված աջակցությունը։ Փանացևը գողջուն է Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը, որ Հայաստանը պիտի վերափոխի դարաձաշրջանային հաղորդակցություններու
տնտեսական աճի եւ խաղաղ կոյակցության կարևոր կետրոնի։ Փանացևը ընդունված է միացայն։ Կառավարության աշխատվան նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեղեկացուցած է, որ Դիլիջանի նախաբես օդարված մանկաբարձը վերադարձված է համայնքին։ Նիստին ընթացքին Քորձաթիր իշխանությունը հավանություն տված է 1.6 միլիարդ դրամի հատկացմանը 17 համայնքներու մեջ իրականացվող 27 ծրագիրներ ու տրամական օժանդակության համար, որոնք կընդգրկեն նաև մանկաբարձերու կառուցման նախագծեր։ Քննարկված է նաև համընդհանուր հայտարարագրման համակարգի բարելավման հարցը։ 1.6 միլիարդ դրամ պիտի հատկացվի 17 համայնքներու 27 ծրագիրներու օժանդակության համար։ Վարչապետը թվարկեց ծրագիրները, որոնց շարքին են նաև մանկաբարձերու կառուցման աշխատանքները։ Այս ծիրեններս Նիկոլ Փաշինյանը դեղեկացուց, որ նախաբես օդարված Դիլիջանի մանկաբարձը վերադարձված է համայնքին։ Տավուշի մարզի դատախազությունը պետական շահերի պաշտպանության լիազորության շրջանակում պարզել էր, որ Դիլիջան համայնքի ավագանու 2006 թվականի որոշմամբ Դիլիջան համայնքի ղեկավարին թույլատրվել է Շահումյան փողոցի թիվ 34 հասցեում գտնվող 891 քառակուսի մետր մակերեսով մանկապարտեզի շենքը անհատույց օգտագործման իրավունքով տրամադրել մի կազմակերպության, որը կապվում է նախկինում նախարարի կարգավիճակ ունեցող անձի հետ փոխկապակցված անձի հետ։ Թադախազին ներկայացուցած հաղորդման հիման վրա նախորդ տարի նախաձեռնված էր քրեական վարույթ զուգահեռ գործընթացներու մեջ Երևանի ընդհանուր իրավասության քաղաքացիական թադարանի ապրիլ 25-ի վճիրով հաստատված է Դիլիջան համայնքի ղեկավարի եւ նշված գազագերբության միջև հաշտության համաձայնություն։ Մեր process-ների շրջանակում մանկապարտեզը, որը նախկինում համայնքից օտարվել են, արդենից վերջնականորեն վերադարձվել է համայնքին, այնպես որ համայնքը եւ մենք կարող ենք մտածել նաեւ այդ մանկապարտեզը նորոգելու եւ երեխաներին վերադարձնելու մասին։ Առաջարկված է ղեկավարել համընդհանուր հայտարարագրման շրջանագետներ սնգերային ծախսերու փոխհատուցման ընթացքին առաջացած որոշ հարցեր։ 2024-ի հունվար 1-ին մինչև այս տարվան հունիս 1 կատարված ծախսերը պիտի վերադարձվին, եթե ադոնք կատարված են այլ անձի կողմէ, բայց հայտարարադուի միջոցներով։ Այս ժամկետին յետք կատարված ծախսերը պիտի վերադարձվին, եթե անմիջականորեն կատարված են հայտարարու անձի կողմէ։ Ելևմուտի նախարարը նաև մանրամասնեց, որ խնդիրներ առաջացած են այն բարակային երբ գործադուն առողջության ապահովագրական պայմանագրի կողմ է, սակայն շահառուները այդ գործադուի աշխատողներն են։ Այս դեպքում ապահովագրական վճարը կատարվում է գործատուի կողմից, որից հետո գումարները փոխհատուցվում են աշխատողների միջոցներից։ Հարցն այն է, որ հաշվարկային փաստաթղթերը դուրս են գրվում գործատուներին, ինչի հետևանքով հնարավոր չի լինում փոխհատուցել սոցիալական ծախսերը։ Սրանով հնարավորություն է տրվում այս դեպքում վերադարձնել սոցիալական ծախսի գումարները։ Խնդիրը հարաճած է նաև այն բարակային, երբ համայնքներում բադվերով համայնքային ոչ արևդրային գազագերբությունները գրթական ծառայություններ կմատուցեն, որոնց համար հայտարարադուները համայնքի դարեհաշիվ կվճարեն դեղական դուրք, օրինակ համայնքային մանկաբարձերու վճարները։ Համայնքների պատվերով համայնքային ոչ արևդրային գազագերբությունների կողմից կրթական ծառայություններ մատուցելու դեպքում խնդրահարույց է համայնքների կողմից հաշվարկային փաստաթղթերի դուրսգրումը։ Հնարավորություն է տրվում, որ հաշվարկային փաստաթղթերը համայնքների անունից դուրս գրեն համայնքային ոչ առևտրային կազմակերպությունները։ Վարչապետին դիտարկմամբ նախագծով կնախադեсվի շարունակել ընդհանուր հայտարարագրման հետ կապված գործընթացին բարելավումը։ Օբյեկտիվորեն երբ որ նայում ես եւ նաեւ այս համոզմունքը իմ մոտ առաջացել է Էստոնիա կատարած այցից հետո, որ միևնույն այդ բանաձևը ինքը ճշգրիտ է, որ ցանկացած բարեփոխում պետք է գնա իր խնդրին հանդիպի, որպեսզի այդ խնդրը լուծվի։ 37737 քաղաքացի արդեն լրացուցած է հայտարարակիր, 17000-ը պետք է ստանա ընկերային վարկ, 16271-ը արդեն ստացած է։ Քաղաքացիները պետական կանցարանեն յետ ստացած են մոտավորապես 1.5 միլիարդ դրամ, կոյացած է 1 միլիարդ դրամի հարկ։ Վարչապետը ներկայացուց Էստոնիա օրինակը, որ 2002-ին իվեր նույնականացման քարտ ունենալը բարդաթիր է։ Եթե չունիս նույնականացման քարտ, չես կրնար որևէ գործարք կատարել։ Փաշինյանի խոսքով Էստոնիա մեջ թվայնացումը դեված է 35 տարի։ Քանի դեռ բոլոր քաղաքացիները չունեն ID քարտ, թվայնացում չի լինելու։ Ինչ ուզում եք արեք։ Այսինքն թվայնացման անկյունակարը ID քարտն է։ Եթե քաղաքացիների շոշափելի տոկոսը չունի ID քարտ, երկրում թվայնացումը հնարավոր չի, դա բացառված բան է։ Այսինքն թվայնացում կարանք ունենանք, բայց
բանի, ասենք ռամկի մեջ դնենք, պատից կախենք, ասենք տեսեք մենք թվայնացում ունենք, որպես կիրառական գործիք, դրա համար պարտադիր է որ ունենան ID քարտ։ Որն է թվայնացման ոլորտի մեջ Էստոնիո հարաճադարը լալուն քաղտնիկը։ Իբադասխան Փաշինյանի հարցման նշած են, որ 2002-ին նույնականացման քարտը դարձուցած են բարդատիր բոլորի համար։ Մեր մոտ բոլորը գիտեք ինչ անշանակում։ Եկեք գնանք ցանկացած որոշում նայենք, ցանկացած օրենք նայենք։ Բոլոր նշանակում է, բացի սրանից։ Պարտադիր է բոլորի համար։ Պարտադիր է բոլորի համար, բայց բացի ունենք եւս 47 կատեգորիա, որը բոլորի մեջ չի մտնում։ Ինչու ու բոլորը լեգիտիմ։ Բոլորը լեգիտիմ, նայես, հա ոնց կարելի է, դե ամոթ չի, բայց օրենքը ամոթ չի, մարդկանց վրա տարածես։ Բայց բոլորի համար, բայց օրենքի գերակայությունը, օրենքի իշխանությունը, թափանցիկությունը, պետություն չենք դառնա սենց մենք։ Ներքին գործոց նախարարին խոսքով նույնականացման քարտի համար ստացած են 96900 թիմում, դպակրված է 91900-ը, կան նաև հերթակրման համագարկի մեջ սպասող քաղաքացիներ։ Ընդհանուր հաշվարկով եւս 54261 անց կսպասե իր գարկը, որ գարենա մոդենալ անցակրային վարչություն եւ թիմում ներկայացնել։ Եթե ընդհանուր հանրագումարով նայենք, ստացվում է, որ շուրջ 151000 անց ըստ էության կամ արդեն իսկ ստացել է գերակշիռ մասը ստացել է նույնականացման քարտ, կամ սպասում է իր հերթին, որպեսզի կարողանանք քարտերի տպագրությունն իրականացնել։ Եթե այսօրվա կտրվածքով նայենք, օրական շուրջ 1000 նույնականացման քարտի սպասարկում կարող ենք ունենալ, բայց այս թիվը արդեն իսկ ենթակա է լինելու կրկնապատկման, որովհետև մենք ձեռք ենք բերել 2 նոր տպագրական սարքերի համար նախատեսված լազերային համակարգ, որը թույլ կտա ավելի արագ տպագրություն իրականացնել նույնականացման քարտերի եւ ըստ այդմ թողունակությունն ավելի մեծացնել։ Վարչապետը անդրադարձավ նույնականացման քարտերու գործընթացին, հայտարարակրման համագարկի եւ մյուս ծրագիրներու հնարավոր հետաձգումներու մասին բնդումներուն։ Ես ասում եմ, չի հետաձգվելու ոչ մի բան, չի հետաձգվելու։ Բացարձակապես այս պահին ինչ ուժի մեջ է ոչ մի բան, այլևս ոչ մի հետաձգում։ Որ նախարարը եկավ ասեց հետաձգենք, ավելի լավ է հրաժարականի դիմում գրի։ Ասում եմ ամենայն լրջությամբ։ Չգաք ասեք հետաձգենք։ Չկա հետաձգում։ Կառավարությունը հաստատեց Հայաստանի եւ Ասիական զարգացման տրամադամ միջև գնկված համաձայնագիրը։ Անիգա գվերապերի հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի Սիսիան-Քաչարան ճանապարհի հյուսիսային ենթահատվածի վերագառուցման, որուն ընդհանուր արժեքը կգազմե 335 միլիոն եվրո։ Ասիական զարգացման տրամադունը համադեղությամբ տրամամիջոցներ պիտի դրամատրե ծրագրին 236 միլիոն եվրոյի չափով։ Սիսիան-Քաչարան 60 կիլոմետր հատվածը բաժնված է հյուսիսային, Պարկուշադի փաբուղի եւ հարավային հատվածներու։ Նախատեսում ենք այստեղ կառուցել 27.1 կիլոմետր երկարությամբ ճանապարհ, որտեղ կան մի քանի թունելներ եւ նաեւ բազմաթիվ կամուրջներ, ինքը ընդհանուր առմամբ 11 մետր լայնություն ունեցող ճանապարհահատված է 3 երթևեկելի գոտիներով։ Ծրագիրը նախատեսված է ավարտել 2033 թվականի նոյեմբերին։ Վերջին մեկ ամսվան ընթացքին Մեղրի Թալին այցելություններն իդ վարչապետը առաջին անգամ դպավորություն ունի, որ հյուսիս-հարավ նախագիծը մեծ թափով գիրականացվի։ Զգացողություն ունեմ, որ հյուսիս-հարավի հետ կապված մեր պլանները ոնց որ թե արդեն գոնե 70-80%-ով առարկայանում են եւ արդեն իսկ կարծես թե ունենք շանս լրջագույն եւ վերջնական իրագործման փուլ մտնելու։ Եթե մենք այս մրցույթի արդյունքները ամփոփելով մինչև տարեվերջ կարողանանք կապալառու ներգրավենք, դա կնշանակի, որ Քաջարանից հետո ընկած եւ թունելը եւ ճանապարհահատվածը, որի մասին դուք արդեն նշեցիք, կամբողջանան իրենց համար նախատեսված այդ 7 տարվա մոտավորապես ժամկետում։ Հայաստանը Օմանի սուլտանության մեջ պիտի ունենա տեսփանադուն։ Բահուստային հիմնադրամեն արտաքին գործոց նախարարին հատկացվեցավ շուրջ 52 միլիոն դրամ։ Վարչապետին խոսքով Հայաստանի տեսփանադներուն ցանցը աշխարհի մեջ կընկլայնի, ինչ որ կարևոր է հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականության գիրառման տեսակետեն։ Արտաքին գործոց նախարարն նշեց, որ Հայաստանի եւ Օմանի հարաբերություններում մեջ գա քաղաքական երկխոսության տնտեսական հարաբերություններու խորացման հսկայական ներուժ։ Օրինակ Օմանը այժմ իր ծովային եւ այլ ենթակառուցվածքներն է զարգացնում եւ մենք Օմանի ծովային տարածքը, օդային տարածքը, ցամաքային տարածքը կարող ենք փոխկապակցվածության, տրանզիտի եւ այլ առումներով ավելի լավ օգտագործել։ Սա լիովին համընկնում է խաղաղության խաչմերուկի մեր նախաձեռնության հետ եւ մասը ըստ էության։
Նախարարը նաև դեղեկացուց, որ հարաճիգա 1-2 ամիսներուն Հայաստանը տեսփանություն պիտի ունենա նաև Հունգարիո մեջ։ Կառավարության նիստին վարչապետը դեղեկացուց, որ 2025 թվականի մարտին արձանագրված է 782.100 աշխատատեղ, որ նախորդ տարվան համեմատ ավելի է 41,000-ով։ Ընդհանրապես աշխատատեղերի բացարձակ ռեկորդը սահմանվել է, այսինքն ռեկորդային առումով, որ ամենաբարձր թվով աշխատատեղերն են արձանագրվել է նախորդ տարվա նոյեմբերին եւ այս տարվա մարտի ցուցանիշը 782.100-ը բացարձակ ռեկորդից հետո երկրորդ ցուցանիշն է։ Փաշինյանը չի բացառել, որ այս գործի մեջ որոշակի թեր ունեցած է համընդհանուր հայտարարակրման համագարկը։ Քաղաքացիները արձանագրելով, որ գրնան ընկերային վարկերը ստանալ, անոր ակնկալիքով գործադուներում վրա այսպես կոչված կառուցողական ճնշում գործադրած են, որբեսի աշխատատեղերը գրանցեն։ Շաբթվան համար մենք պատրաստած էինք այսքանը։ Շարունակեցեք հետևել առաջին ալիքին մինչ հաջորդ շաբաթ։